Բարևձեցի բարեկամներ, եթերում նույն տապանն է եւ այսօր իմ զրուցակիցները երկու երիտասարդներ են, որոնք ներկայացնում են Բարձունք հասարակական կազմակերպությունը։ Բարձունք հասարակական կազմակերպության առաջնորդող խորհրդի անդամ Գայան Թույյանը եւ նույն կազմակերպության ներկայացուցիչ Արահետ 2024 Քայլարշավային մրցույթի համակարգող Մհեր Սանոսյանը, ողջունում եմ ձեզ մեր տաղավարում։ Նախ եւ առաջ թույլ տվեք իմ ուրախությունը հայտնել են ձեր գոյության համար, եւ ես կուզենայի, որ դուք մեր հեռուստադիտողներին մեր հանրությանը ներկայացնեիք նախ Բարձունք ՀԿ-ն, որովհետեւ ցավոք սրտի այս ամեն ինչ մանիրիզացվող ժամանակահատվածում դժվար է գտնել իրական հասարակական ենել երիտասարդական հասարակական կազմակերպություններ, եւ փորձենք հասկանալ ինչով է զբաղվում Բարձունքը, ինչ բան է այդ Արահետ 2024 մրցույթը, եւ փորձենք տեսնել, թե մեր երիտասարդությունը ընդհանրապես ինչպես է մոտենում մեր օրերին տեղի ունեցող այս երևույթներին։ Սկսենք ձեզնից, Գայանե, դուք առաջնորդող խորհրդի անդամ եք, առաջնորդող խորհուրդը երևի ձեր հիմնական մարմինն է, մի փոքր պատմեք Բարձունք հասարակական կազմակերպության ստեղծման պատմության մասին, նպատակների մասին և ձեր գործունեության մասին։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Բարձունքը ձևավորվել է 2020 թվականին, այն ժամանակ մենք անվանվում էին գիտակրթական ռազմավարական կենտրոն, նպատակ ունենալով ոլորտային խնդիրների անդրադառնալ ու լուծումներ տալ, բայց այսպես ժամանակի ընթացքում բախվեցինք բոլոր ոլորտներում կրթության խնդրին, այսինքն որտեղ կպնում էինք, կրթության խնդիր էր լինում, ու ժամանակի ընթացքում այսպես նպատակը չփոխվելով հանդերձ Հայաստանի հզորացում զարգացում մեր ոնց որ գործիքակազմը փոխվեց, վերաձևավորվեցինք որպես կրթական շարժում, ու հիմնականում նպատակ ունենալով, ինչպես անունն է հուշում, կրթել, բայց դա անել համախմբման ու այդ գործընթացի հիմքում դնելով նաև արարման պրոցես, ստեղծագործականություն, հիմքում ունենալով նաև լուսավոր ու այսպես ասած սիրող անհատը, որովհետև մենք հավատում ենք, որ ամեն դեպքում շարժիչը պետք է լինի սերը ու նվիրումը։ 2023 թվականից սկսած ձևավորվեցինք արդեն որպես կրթական շարժում, գծեցինք մեր հայոց երկրի գաղափարային բովանդակային քարտեզը, ինչպես անվանում ենք, ու մեր բոլոր նախագծերը այս պահին հենց ծառայում են մեր քարտեզի, որը մեր երազանքի հայրենիքի տեսլականն է, իրականացմանը, համախմբելով նաև դաշտում առկա այլ ուժերին, որովհետև նման քարտեզ, նման երկիր իրականացնելը բնականաբար որևէ կառույցի ուսերին դնել տրամաբանական չի լինի, ու համատեղ մտագործունեության կարիք կա այս առումով։ Այսինքն դուք փաստորեն ձեր երազանքը երկրի տարբեր ոլորտներում այսպես գծել եք թղթի վրա և աստիճանական քայլերով փորձում եք մոտենալ դրան։ Այո։ Երբ ասում եք կրթական ծրագրեր և այլն, կրթության խնդիրը բավականին բարդ խնդիր է, որովհետև մենք այսպես կոչված վայ ռեֆորմների հետևանքով, իրար հետ չհամակցված ռեֆորմների հետևանքով մեր կրթական ցենզը բավականին իջեցրել ենք, և մեր դպրոցական աշակերտները ուրեմն բավականին տխուր վիճակում են ավարտում դպրոցը, եթե նույնիսկ բարձր գնահատականներ ունեն։ Ինչ հարցերում եք դուք կարողանում շարունակել այդ կրթությունը, որն է այդ ձեր քարտեզի ամենակարևոր կետերը, ես կխնդրեմ մի քանի բան պատմեք դրա մասին ևս։ Քարտեզը բաղկացած է 36 գաղափարներից արժեհամակարգային, դրանք կարելի է մեր կայքում ծանոթանալ, բոլորը հատ-հատ չթվում այսպես, բայց
այնպիսի գաղափարներ են, հա, այնտեղ-տեղ գտել, ինչպես օրինակ, չգիտեմ, զորեղ երկիր ունենալը, մաքուր, կանաչ, կիրթ եւ այլն։ Մեր այս պահի խնդիրը այս գաղափարները բացելն է, բացազատելն է ու իրենցից նախագծեր ստանալը գլոբալ առումով, որը իրականացնում ենք փորձագիտական թիմերի հետ, հենց այս պահին էլ յուրաքանչյուր երեքշաբթի բարձունքում ունենք բաց հանդիպումների շարք, որին նաև դրսից մարդիկ կարող են ներգրավել, բայց գլոբալ ինքը ուղղված է հենց քարտեզի բացազատման աշխատանքներին։ Հանդիպում ենք տարբեր, հա, այսպես ասած, գաղափարների շուրջ մասնագետների հետ ու խորը քննարկումներ ենք ունենում, որը հետագայում պետք է դառնա, այսպես ասած, խնդիրների վերհանում, հնարավոր լուծումների ուրվագծում։ Մենք մեր մասով նախատեսում ենք, որ դրանցից պետք է ստանանք կրթական պրոդուկտներ, որոնք ուղղվելու են ինչպես, հա, մեր թիրախին, քանի որ մենք աշխատում ենք նաև դպրոցահասակ աշակերտների հետ մեր դեպի բարձունք նախագծի շրջանակներում, իսկ այն մասը, որը օրինակ անվտանգային հարցերին են առնչվում եւ այլն ու գլոբալ առումով նեղ կրթական չեն, մենք պլանավորում ենք իրականացնել արդեն գաղափարակից կառույցների ներգրավմամբ ու համագործակցությամբ։ Իսկ որոնք են այդ կառույցները, կան այդ, թվարկեք մի քանի այդպիսի կառույց։ Այս պահին ակտիվ նախ բարձունքը ռազմամարզական ասոցիացիայի անդամ է, ու մենք կրթական մասով ենք որոշակի ներգրավվածություն ունենում։ Այսինքն բոլոր այն ռազմամարզական կազմակերպությունները, որոնք սովորեցնում են ֆիզիկական բարձր պատրաստություն, զենքի հետ կարողանալ ասենք դժվար իրավիճակում ապրել։ Այո, այդ կառույցների հետ, հա, ինչպիսիք են, չգիտեմ, Ազատազենը, Ոմանը, Զարկնա, մյուսներն են, ակտիվ համագործակցություն ունենք, իրենք նաև մեր Արահետ 2024-ին են ինձ մասնակցում։ Զուգահեռ համագործակցում ենք ՄԵՄ-ի, Հզոր Մտքի ու նմանատիպ տարբեր կառույցների հետ, նպատակ ունենալով նաև համատեղել ռեսուրսները սուղ դարում, չվատնել ու օգտագործել նաև մեկս մեկի ռեսուրսը, ինչը արդյունավետության վրա միանշանակ դրական ազդեցություն է ունենում։ Շատ լավ, փորձենք անդրադառնալ մի փոքր Արահետ 2024-ին։ Այս անվանումը ինձ հուշում է, որ եղել է Արահետ 2023, ես չգիտեմ 22 եղել է թե ոչ։ Մի փոքր պատմեք մեր այս մրցույթի մասին եւ այն մասին, թե ինչպես են այս մրցույթին, ինչ ձեւով են մասնակցում նաեւ այդ ձեր գործընկեր կազմակերպությունները։ Հա, անվանումը ձեզ ճիշտ է հուշում, եղել է նաեւ Արահետ 2023 առաջնություն։ Այս տարի երկրորդ տարին անընդմեջ ենք կազմակերպում, այսինքն մեկնարկը տվել ենք անցած տարի։ Արահետը լեռնային անցումների քայլարշավային առաջնություն է, որպես հիմնական նպատակ Արահետը ունի լեռնագնացության մշակույթի տարածումը բնակչության շրջանում, բայց ծրագիրը անդրադառնում է նաև շատ այլ ոլորտների մարտահրավերներին, օրինակ ուշադրություն է հրավիրում զբոսաշրջության մեջ յուրահատուկ զբոսաշրջային ուղղությունների վրա, ուշադրություն է հրավիրում լեռնային սպորտի առավելությունների վրա, առանձնահատկությունների վրա, խրախուսում է հայրենաճանաչությունը և մարդբնություն կապ։ Հա, կարևորներից նաև մարդբնություն կապ և մարդբնություն ինքնություն կապը, քանի որ լեռները նաև մեր ինքնության հետ կարևոր կապ ունեն և մեր ազգի ձևավորման պատմության մեջ իրենց կարևոր ներդրում ունեն, հա, մեր նախնիները իրենց արթնացումն էին փնտրում մեր լեռներում ու առաջնության միջոցով փորձում ենք տարածել հենց այդ մշակույթը, մարդկանց բարձրացնել սարեր, փորձում ենք խրախուսել այդ վիճակները ու մարդիկ պետքա ճանաչեն մեր երկիրը սարերի միջոցով առաջի հերթին ու տեր կանգնեն իրենց երկրին, իրենց սեփականությանը։ Քանի թիմ է մասնակցում 2023-ին, քանի թիմ է մասնակցել 2023 թվականին, 2024-ին, ընդհանրապես այդ մշակույթը որպես այդպեսին ձեր գնահատականը մեր հանրապետությունում տարածված է թե ոչ, այդ քայլարշավային ակումբները շատ են թե քիչ, իրենք կարողանում են բնակչությանը
գրավել դեպի բնությունը այդ իրենց քայլերով եւ պատմաճ արտահայտական ուշարձաններ։ Հա, մեր հարահետի աշխատանքներում հենց բաց հայտեցինք, որ լեռնաշավային ակումները գնալով շատանում են ու այդ մշակույթը իրոք տարածվում է։ 2023 թվականին առաջնությանը մասնակցել է 10 թիմ, եւ ռազմամարզական ակումներ եւ արշավական ակումներ եւ անհատներից բաղկացած թիմեր, մարդիկ ուղղակի ինկերներով հավաքվում թիմ էին կազմում, որպեսզի կարողանան մաս դառնալ այս լեռնային տոնին, ու 2024-ին արդեն ունենք գրանցված 21 թիմ, գրանցումները հայտերը փակ են, այսինքն 21 թիմով իրականացնենք այս տարի առաջնությունը։ Այսինքն էլ գրանցել չի կարելի։ Գրանցվել էլ չի կարելի, չէ՞։ Որպես թիմ, բայց առաջնությանը կարող են մաս դառնալ նաև այն մարդիկ, ովքեր ուզում են մաս դառնալ առաջնությանը, այդ օրը նաև միջոցառում ենք կազմակերպում, ու մարդիկ, ովքեր ուզում են ներկա գտնվել անպայման այդ օրը, կարող են միանալ միջոցառմանը, հետաքրքիր փոքրիկ արշավ ենք ունենալու առաջնության արշավին զուգահեռ, եւ ազգային պարեր, ազգային խաղեր, event-ը այսօր կբացենք։ Որտեղ է այդ ամենը կատարվելու եւ երևի մեկնարկի վայրում կամ որտեղ են գալու, հա, երևի այդ վայրում։ Միջոցառումը ներառում է իր մեջ եւ մեկնարկի կետում մասնակից թիմերին ճանապարելը, բայց հիմնական ակտիվ process-ները լինելու են վերջնակետում։ Այդ ազգային պարերը, ազգային խաղերը։ Որտեղ է մեկնարկը եւ որտեղ է գալու։ Մեր առաջնության երթուղին ամեն տարի տարբեր է, ամեն տարի ընտրվում է նոր երթուղի։ Այս տարի երթուղին ընդգրկում է իր մեջ 2 մարս ստարտը, մեկնարկը տալու ենք Սիմյոնովկա գյուղից։ Երթուղին իր մեջ ներառելու է 2 գագաթ, Մեծ Մայմեղ լեռը եւ Եղջերված Սար լեռը, այնուհետեւ թիմերը սարից իջնելու են Պարսլիջ ու առաջնությունը ավարտեն Գոշավանքում։ Ավարտը հենց Գոշավանքն է, ուտեղ լինելու է միջոցառման հիմնական մասը։ Երթուղու ամբողջ երկարությունը 25 կիլոմետր է, ու թիմերը պետք է առաջնության ընթացքում այդ երկար ու հետաքրքիր երթուղին հաղթեն։ Ինչպես եք դիտվելու, որ այդ 20 թիմերից ոչ մեկ խախտում չանի այդ ձեր դրված սկզբունքներից, չէ՞ որ ամբողջ ճանապարհը պետք է քայլել, այնտեղ 25 կիլոմետր, ես չեմ կարծում գիշերակաց լինելու է, թե ոչ, կարծում եմ, որ ոչ, եւ արդյոք այդ նշանակում է կազմակերպիչներից ամեն մեկի, ամեն մի թիմի հետ մի հոգի պետք է քայլի այդ ճանապարհը։ Առաջնությունը իրականում մի քանի ժամվա ընթացքում ավարտվում է, քանի որ թիմերը լավ ֆիզիկական պատրաստություն ունեն, ու 25 կիլոմետրը, եթե մեր համար բարդ է, մասնակից թիմերը հեշտ հաղթահարում են, այսինքն գիշերակաց չի ներառում, բայց կազմակերպչական թիմը հետևում է ամբողջ ընթացքին ու գագաթներում ու նշված կետերում մեր կամավորները ակտիվ վերահսկողություն են կատարում, նաև դիմավորում են ու ճանապարհում են թիմերին, դրոններով տեսանկարահանում ենք ունենում ու խախտում են ամենագնացներով էլ շրջում են տարածքում։ Հա, ամենագնացներով գագաթային շրջանների մոտ հատվածում վերահսկում ենք նորից ու նաև արտակարգ իրավիճակների նախարարության հետ, շտաբօգնության հետ միասին հսկողություն ենք կատարում, որ արտակարգ իրավիճակ ասված չանի, որ լինի, արագ արձագանքել կարողանանք։ Այսինքն այնուամենայնիվ պետական մարմինները համագործակցություն ունեն ձեզ հետ այդ ծրագիրը իրականացնելու համար։ Վերահսկողության տեսանկյունից այո։ Շատ հետաքրքիր է, ես եթե վերջում դուք կունենաք տեսանյութ, մրցումից հետո մենք հրավիրում ենք, որ այդ տեսանյութը տրամադրեք եւ մենք ցույց կտանք մեր հանդիսատեսներին, ես կարծում եմ դա էլ ավելի կզարգացնի, այդ կհիշեցնի մարդկանց բնության կապի մասին։ Վերադառնանք ուրեմն բարձունքի կրթական ծրագրերի։ Ես անկեղծ ասած ձեր բացած այդ ինչ որ պատմեցիք կանե, դա ավելի շատ այսպես ստրատեգիական զարգացման կենտրոնի խնդիր էր, որ դուք փաստորեն դրել եք, կարևորել եք ամենակարևոր կետերը, ասենք, մեր հայրենիքում ինչի, որտեղ պետք է զարգացում լինի, եւ հետո փորձել եք դրանց համար կառուցել կրթական ծրագրեր։
Ես շնորհակալ կլինեի ձեզ, եթե 1-2 այդպիսի ծրագիր նշեիք, քանի հոգի են սովորում այդ ծրագրում, ինչ արդյունքներ եք ստանում, արդյոք այդ արդյունքները ինչ-որ շոշափելի ստուգման ձև ունեն, թե դրանք ուղղակի պատրաստում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը որ իր հայրենիքը սիրում է և պատրաստ է իր հայրենիքի համար ջանք թափել։ Սիրով, կրթական մեր հիմնական ծրագիրը դեպի բարձունքն է, որը 4 ուղղվածությամբ է աշխատում դպրոցականների հետ, 7-ից 12-րդ դասարանցիների հետ։ Այս պահին մենք 6 դպրոցում ներկայություն ունենք դեպի բարձունք նախագծով, որոնցից մեկը Երևանում և մյուս 5-ը Հայաստանի տարբեր մարզերում, համայնքներում։ Ակումբները ձևավորվում են նախ մրցութային կարգով, դպրոցները հայտ են ներկայացնում, որպեսզի իրենց մոտ հիմնվեն դեպի բարձունք ակումբներ, ու արդեն մինչ, այսպես ասած, հիմնման պահը բավականին աշխատանք են անում, այսինքն անդամներ են ներգրավում, տարբեր առաջադրանքներ են իրականացնում, որոնք ներառում են ինչպես օրինակ բացահայտող արշավներ, մակրապատումներ, գրքի ընթերցում քննարկումներ, և վերջնական, այսպես ասած, ընտրությունից հետո տեղում հիմնվում են դեպի բարձունք մոդելի ակումբներ 4 հիմնական ուղություններով։ Ուղություններն են մարդբնություն կապ, մեզ մոտ այդ շատ սենց խորքային կետամ, ինքնաճանաչում, մասնագիտական կողմնորոշում և դպրոց համայնք պետություն, այսինքն այսպես ասած, այս խողովակով են անցնում մեր դպրոցականները, իրենց հետ իրականացվում են թե գործնական բնույթի, թե այսպես ասած տեսական բնույթի դասընթացներ, առաջադրանքներ։ Այստեղ կարևոր, այսպես ասած, դիտարկում նաև այն է, որ ակումբները ինքնավար են, կառավարվում են հենց դպրոցականների կողմից, ունեն նախագահ և 4 ուղություններով փոխնախագահներ, որոնք հենց դպրոցականներն են, այսինքն իրենք արդեն այս տարիքում, բացի համապատասխան հմտություններ ձեռք բերելը, գործնականում հնարավորություն են ունենում կիրառել այդ հմտությունը, իրականացնել, չգիտեմ, ընտրություններ, կազմակերպել տարբեր նախագծեր ու վերահսկել դրանք։ Մենք այդ ողջ պրոցեսում իրենց աջակցում ենք, արդյունքները արդեն մենք 3-րդ տարին է, որ ունենք այս ակումբների շղթան, ու աշակերտների հետ աշխատում ենք, այսպես ասած, ոչ, հա, ինչ-որ կարճ ժամանակահատված, այնպես չի, մի տարի աշխատեցինք ու վերջը, մինչև ավարտելը, այդ աշակերտները մշտապես մեր հետ աշխատանքի մեջ են լինում, ինչը արդյունավետության վրա մեծ ազդեցություն է լինում, ու հաճախ իրենցից շատերը նաև դառնում են բարձունքի կամավորներ վերջնարդյունքում, ու դա ևս չափանիշ է, որ մարդիկ սկսում են կարևորել կամավորությունը, իրենց հանրային գործունեությունն, ու իրենք են սկսում ներդրում ունենալ այդ ոլորտներում։ Դուք ասացիք, որ Երևանում 1 դպրոց կա, ես իմ հարցը լինելու է հաջորդ ընդհանրապես դպրոցի, դպրոցական կոլեկտիվի, ուսուցչական կոլեկտիվի վերաբերմունքը ձեր գործունեությանը, բայց ուզում եմ առաջին հարց տալ, ինչու 1 դպրոց է և որ դպրոցն է։ 1 դպրոցը պատահական չի, այսպես ասած, մրցույթի արդյունքներով ա, որ Երևանից 1 դպրոց է եղել, դիմորդներ եղել են, այս պահին 185-րդ դպրոցում ներկայություն ունենք։ Դա որտեղ է գտնվում։ Աջափնյակում։ Ունենք դպրոց Հրազդանում, Արարատում։ Ինչ բան է մրցույթ դպրոցների միջև, մի հատ խնդրեմ այդ մրցույթն էլ մի քիչ պատմեք, թե ինչ շափանիշներով է կնտրում, եթե մի քանի դպրոց ուզում են այդպիսի ակումբ հիմնել։ Նախորդ տարվա մրցույթին օրինակի համար 18 դպրոց էր դիմել, որից 5 դպրոց անցավ,
Ինչպես է առաջնալի առաջի շրջանում իրենց ոնց որ նախապայմանը, այսպես ասած, նախ ակումբային թիմ հավաքելն է ու համատեղ թիմային որևէ առաջադրանք կատարելը։ Այդ նվազագույն պայմանն է, որով, այսպես ասած, հայտերը հաստատվում են, որպեսզի մենք տեսնենք, որ կա այդ պոտենցիալը, ներուժը այնտեղ աշխատելու, այստեղ կարևորը, որ ցանկությունը իրենցից է գալիս, մենք չենք գնում մեր ծրագիրը խնդրում, առաջարկում, այսպես ասած։ Իսկ ինչպես են իրենք իմանում դեպքում։ Հա, ծրագրի մասին իմանում են սոցցանցերից հիմնականում, բնականաբար մենք նաև էլեկտրոնային եւ այլ հա տարբերակներով իրազեկում ենք դպրոցներին ու ըստ ցանկության իրենք արդեն դիմում են մրցույթին։ Երկրորդ փուլը արդեն ինչպես նշեցի, բուն գործնական է, արշավներ, մակրապատումներ, ինչ որ ճանաչողական փոքրիկ ֆիլմի նկարահանում, սեփական ռեսուրսներով գրքի ընթերցում եւ այլն, այդ ինչ գիրք ընթերցել, հա, այդ ուղղորդումը եւ այլն, բնականաբար կազմակերպչական թիմը ներկայացնում է։ Դրանից հետո արդեն հանձնաժողովը, որը կրթության փորձագետներ, հա, տարբեր այս ուղություններով մասնագետների կողմից է լինում, գնա։ Պետական ներկայացություն կա այդ։ Չէ, պետական ներկայացություն ենք։ Ու այսպես արդեն լավագույն արդյունքներ ցուցաբերած դպրոցները։ Այ կներեք, որ այսպես մանրամասն եմ հարցնում, բայց ինձ շատ հետաքրքիր է, այ գոյություն ունի մեկ դպրոց, որը ստացավ ձեր իրազեկումը, որ դուք այսպեսի բան եք անում։ Դպրոցից, ուրեմն դպրոցում պետք է լինի շատ շահագրգիր ինչ-որ մեկը, որ ցանկանա, որպեսզի իրենց դպրոցը մասնակցի, չէ, այդ ամբողջին, պիտի կապվեն ձեզ հետ, ասեն ուզում ենք եւ այլն։ Ովքեր են ուզում դպրոցում, որպեսզի մասնակցենք։ Արդյոք ուսուցչական կազմը այսպես վերևից չի նայում այդ ակումբային աշխատանքներին։ Թե կա այդ համագործակցությունը, հասկանում են ամեն։ Համագործակցությունը կա, բայց կետային է ավելի լինում հաճախ, այսինքն որևէ ուսուցչի ու անձի, այսպես ասած, անհատի դերը շատ կարևոր է։ Ցավոք սրտի ճունենք այդպես կոլեկտիվ մոտեցում հաճախ ու մեկ անհատի որոշմամբ կարա Երևա դպրոց արդեն մասնակցում է, թե չէ։ Այդ անհատը պիտի ուսուցիչ լինի, թե տնորեն է լինի։ Անհատը տարբեր են, լինում է ուսուցչի նախաձեռնություն, լինում է տնորենի եւ կա հակառակը, նաեւ աշակերտների, ովքեր դիմում են ուսուցչին, տնորենին, այսինքն ամեն դեպքում այս երեք կողմի ներգրավվածությունը, այսպես ասած, մեծ հաշվով պարտադիր է դառնում, որպեսի որովհետեւ համագործակցության կարիք լինում է, ու եթե հանդիպում ես, այսպես ասած, պատի, արդեն ծրագիրը իր ողջ արդյունավետությամբ չես կարող առաջ տանել։ Ունեցել եք այդպիսի դեպքեր։ Գլոբալ բարդ դեպքեր ունեցել ենք, սկսած այն վիճակներից, որ արդեն բացված ակումբներում աշակերտները կարող են օրինակի համար իրենց գործունեության ծավալման մասով խնդիրներ ունենալ, ինքնուրույնության, հա, չգիտեմ, ակումբի տարածքի եւ այլնի շահագործման որոշումներ կայացնելու, որը մեր դպրոցներում որոշակի նոր մշակույթ է, սովոր չեն թե տնորենությունը, թե ուսուցչական կազմը, որ երեխաները, աշակերտները սպես ինքնուրույն նախագծեր անեն, նախաձեռնեն, որոշումներ կայացնեն։ Իսկ այդ նախագծերը եւ այդ աշխատանքը ակումբում ներողություն, չի ազդում այդ դպրոցի կրթության, իրենց ժամանակի, դասերը պատրաստելու, այսինքն այդեղ իրար խանգարող բաներ չկան։ Երևի մհեր եք ասի իրավորցից։ Համեցեք։ Երեխեքի իրականում մեծ հաճույքով դասերից հետո մնում են ու մասնակցում են բարձունքի կազմակերպած սեմինարներին, դասախոսություններին, ու հաճախ նաև իրենք են կազմակերպում, իրենք են հանդես գալիս առաջարկներով, հրավերներով մասնագետների, ու աշխատանքները շարունակում ենք նաև ամառվա ամիսների ընթացքում, այսինքն այս ընթացքում էլ ավելի ազատ են գրաֆիկով երեխեքու, առավել մեծ աշխատանք ենք տանելու իրենց հետ միասին։ Ես ուզում եմ այսպես ավելի մանրամասն մեր հերոստատդողների համար բացել այս ամբողջը, եւ ինձ շատ հետաքրքիր է, օրինակ, ձեր սեմինարներից կամ դասախոսություններից մի քանիսի վերնագիր, եթե կարելի է, որպեսզի հասկանալի լինի, օրինակ, ինչը պիտի գրավի երեխային այդ դասախոսության մեջ, որ ինքը գա, կամավոր դասերից հետո նստի։
ինձ թվում է շատ կարևոր բան եմ ասում։ Մենք կարևորում ենք նաև երեխաների մոտ այդ գծով աշխատանքները ակտիվացնենք, որ իրանք հասկանան, թե սեմինարին ինչու են գալիս, ինչ են ուզում քաղեն, ու նախորդ տրամադրում ենք նյութեր, ուսումնասիրում են, նոր են գալիս սեմինարի։ Այս նոր դպրոցներում, որոնց հետ աշխատանքները նոր են սկսվում, հենց 4 ուղղությամբ էլ աշխատում ենք, որ գայանեն նշեց մարդ բնություն կապ, հանձնային աճ, մասնագիտական կողմնորոշում և դպրոց համայնք հայրենիք, ու հիմնական բազային այդ 4 ուղությունները բազային ուսումնասիրելուց հետո արդեն երեխաները ինքնուրույն ընտրում են, օրինակ, մասնագիտական կողմնորոշման առավել նեղ ոլորտներ, առավել նեղ թեմաներ, անձնային աճի, կազմակերպում ենք արտագնա արշավներ երեխեքի համար։ Ես խնդրեցի սեմինարներից որևէ մեկի կամ մի քանիսի վերնագրերը ուղղակի, որպեսզի հասկանալի լինի ամբողջ այդ ծավալը, որ դուք անում եք։ Ինքնորոշման թեմայով վերջերս ինքնորոշում նախնիների հետ կապ այդ թեմայով հանդիպումների շարք ենք ունեցել պարբերաբար, ինչ որ հոգեբանական երեխեքին անհանգստացնող թեմաներով մասնագետներ են լինում, որ հանդիպում են, օրինակ, չգիտեմ, սկսած ծնող երեխա կապից, հա, մինչև ներանձնային մասնագիտական կողմնորոշում եւ այլն հարցեր։ Զուգահեռաբար հենց երեք արդեն արցանց դաս ունենք, տեղերում փոքրիկ մեդիա թիմեր ենք ձևավորել յուրաքանչյուր ակումբում, ովքեր իրենց ակումբների գործունեությունը պետք է լուսաբանեն սոցցանցերում, ունեինք կոնտենտի ստեղծմանը վերաբերվող դասընթաց, շուտով իրենց կհյուրընկալենք նաև Երևանում, որպիսի փոքրիկ դասընթաց անեն նաև, օրինակ, ֆոտոռեպորտաժների ստեղծման եւ այլնի մասով, նման տարաբնույթ թեմաներ, որոնց մեջ կարևորը նաև այդ անկախ թեմայից արժեհամակարգային հայկական, հա, այդ արմատներին մնալու ու կարևորը արդյունքում հայրենիքում ապրել ու ստեղծելու գաղափարն է։ Այսպիսի մի հարց ձեզ կապված երեխաների մասնագիտական կողմնորոշման հետ։ Ձեր տպավորությամբ ընդհանրապես հիմա երեխաները ինչի են ձգտում, և ձեր ակումբներում, ասենք, եթե այսպես նայեք այդ ակումբների աշխատանքի արդյունքում, մենք ինչ մասնագետներ ենք ունենալու մի քանի տարի հետո։ Ես ինքս ակումբի ոնց որ դեպի բարձունք նախագիծը իր փորձագիտական ոնց որ թիմն ունի, բայց ես այսպես որպես որոշակի օրեն, հա, առնչվող ոչ թենց խորքային թիմի անդամ ասեմ, մասնագիտություն, բնականաբար ավելի թվային մասնագիտությունները դեպի տենդենցը կա, ու այդ ընդհանուր առմամբ լավ տենդենց, հա, ժամանակի մեջ մնալու տեսանկյունից։ Մենք ինքներս մեծ տեղ ենք տալիս նաև կրթություն, արհեստական բանականություն այս համադրությանը, որովհետև մեծ ազդեցություն ունի էլի, ու մենք պետք է հասցնենք արհեստական բանականության հետևից մեր կրթությունը տանել։ Ակնհայտորեն ավելի այս մասնագիտություններն են, որ առաջնային են թվային ոլորտ, տեխնոլոգիաներ, բայց նաև կարծում եմ գիտական առումով բժշկություն եւ այլն այդ ոլորտները դեռ մնում են երեխաների հետաքրքրության շրջանակում։ Շատ լավ, եւ հաղորդման վերջում խնդրեմ, եթե այլ ասելիք ունեք, ասեք, բայց ես կարծում եմ բոլորին էլ կհետաքրքրի, թե ինչպես ձեզ կարող են գտնել։ Կայք ունեք դուք երևի, ձեզ կարելի է զանգահարել, ես կարծում եմ մեր հեռուստատեսողների մեջ դպրոցների ուսուցիչներ շատ կլինեն, որոնք որ կուզեն, որ իրենց դպրոցում ևս այդպիսի ակումբներ առաջանան, որովհետև վերջ ի վերջո մենք այդ հասարակական գործունեությունը, որ անում է երեխան, դա իր բնավորությունը և անձը կերտելու մեջ բավականին մեծ նշանակություն ունի, նամանավանդ ձեր ուղղվածություններով, որը կապում է մեր հայկական արմատների հետ, մեր պատմության հետ, և փաստորեն մենք կարող ենք այդ ձևով ստանալ արժանի քաղաքացիներ։ Մեզ բնականաբար կարելի է գտնել սոցցանցերում, Telegram, Instagram, Facebook, բարձունք
անունով եւ մենք ունենք կայք բարձունք.am, որտեղ համապարփակ տեղեկատվություն կա թե մեր գործունեության, թե բոլոր ծրագրերի մասին առանցին։ Իդեպ դեպի բարձունքի հաջորդ ընդունելությունը, այսպես ասած, մրցութային փուլը կհայտարարվի սեպտեմբերին, ու նոր դպրոցներ ներգրավելու հնարավորություն կլինի, ըստ առումով կարող են հետևել հատկապես այդ շրջանում։ Եվ մեր մյուս նախագծերում մենք բաց ենք, ես շատ կարևոր մեսիջը, որ մենք միշտ ասում ենք համագործակցության համար, փորձագիտական ներուժի կարիք մշտապես կա, ու ես առումով յուրաքանչյուր հայ կարող է նաև իր ներդրումն ունենալ մեր կառույցի ու երկրի զարգացման գործում։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը և ներկայացրեցիք ձեր գործունեությունը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք խոսում էինք բարձունք հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Ներգայ Անետունյանի և Մհեր Սանուսյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։